Ես Երեքեթի ասմար աղջկան մասին։ Մի գլիպեն նկարում, մի բան են անում, տանում է մարդկան։ Որ շատ եմ հայույի։ Բայց մորը սարև։ Այդ եփա հորըդ պայծառ արևը խաբար է, որ մորը տարև է յերթվում, այդ պատասխան էր արդյոք այդսեր։ Մեծամտությունը ծնվելա կորցանումից առաջ։ Բարի էկ դու գծ զես հա։ Էս էլ անցնելու, էս ժամանակներն են անցնելու, հայը լավը ապրելու։ Սեպտեմբերի 17-ին Կարեն Դեմերչյան մարզահամերգային համալիրի մեծ դահլիճում մեր երկրում շատ մեծ իרוغցուն է տեղի ունենալու 60 տարեկան է Ներսիկ Իսպիրյանը։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի համերգը մենք կարող ենք վայելել միասին եւս մեկ անգամ հասկանալու համար, որ հայ երկը չի մարել, ոչ մի տեղ չի գնացել ու չի էլ կորչել։ Մենք կարող ենք դա վայելել միասին, իսկ ոչ միայն այդ իմ անկում բացառիկ հնարավորություն է ընձեռված հարցազրույց վերցնելու մի մարդու հետ, ում ազգային նշանքուց գիտեմ, որովհետև իմ տատիկն ու պապիկը իրենց ամբողջ ծերեկ հավոր ու հավորտիկին ու են ունել, բայց իմ էստրադային կյանքը ինձ թույլ չի տալիս հանդիպելու եւ հարցեր տալու մի մարդու, ում չափազանց հարգում եմ, չափազանց կրվում եմ ու չափազանց խոնարհում եմ նրա գործունեության առաջ։ Ողջույն Ներսիկ ջան։ Ողջույն աղջիկ։ Շնորհակալություն, որ համերգից առաջ ժամանակ գտաք ներկայացնելու ձեզ, ձեր կերպարը եւ որպես հայտիմարտ մենք համարը ամեն ինչ գիտենք Ներսիկ ջան, ձեր մասին, ձեր երկացանկի մասին։ Բայց մենք որոշակի հարցեր օրինակ չգիտենք ու անկեղծ շատ անկեղծ ինտերվյուի պատրաստեք, պարոն Սպիրյան։ 好 ով եւ կամքով։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ հասկանամ, բոքսի գնացել եք թե չէ, ու բոքսը ձեր կյանքում ինչ տեղ ունի։ Ես եղել եմ բրոնզ կամարտիկ։ Բայց չեմ շարունակել, բայց իրոք սիրել եմ բրոնզ կամարտ, պրոֆեսիոնալ բրոնզ կամարտիկ։ Չէ, պրոֆեսիոնալ չեմ հասցրել դառնալ, սիրել եմ բրոնզ կամարտը, որովհետև մեր տան մեջ ընդունված էր։ Դա եւ մի քիչ մեր տոհմը կառվար արտոհմա ըհը մենք որտեղից էկ դուք եւս մեկ անգամ իմանանք որտեղից քո papern են այո մշու բլանուխից ապահունյաց գավառ արեմեցյան հայաստան մշու ամենամեծ գավառը որտեղից գախտել են խումորական papը եւ իմ հորական papը ընտիր ու այդ գենը մինչեւ որը ստանում եք 60 տարի դուք ապրում եք ինքներդ zincը Ձեզ հետ, ողջույն սիրան։ ես տարի 60 տարի կան ձեզ զգում եք։ Գիտեք, սիրում եմ կյանքը, ի՞նչམ་ զգում 60 տարեկան։ ողջույն սիրան։ Իսկ այս տեսքը, այս <body>-ն ու բուսածը, ինքը գենետիկա է, թե՞ բրոնզկամարտի մեջ։ Չէ, բրոնզկամարտը կապ չունի։ Տեսքըս գենետիկ օրենն է, որտեղ քերինդերսելային <body>-ով եւ մեր տոհմը Սպիրյանազգը, ռազմավար, մշեցիներին ասում են քիբար մշեցիչ։ Քիբար, քիբար։ Ինչ անի շականապարտ։ Հպարտ, քիբար։ Քիբար արաբո, դու պետքա շնորհակալություն հայտնես հորդ, որդ, որ այտեսքի է։ Պարոն Սպիրյան, մեծ թե 60 տարեկանում պատկերացում, ինչքան համերգ ունեցա, ինչ երեք արը, ինչ դահլիճներեկ լցրե թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Հիմա համալիրի համերգը ինքը ինչ էր։ Ինչի համալարվում 60 տարեկանի Սպիրյանը։ Ճիշտն ասած Արաբոն եւ մեր պրոդյուսերը որոշեցին, ես մայիսի 15-ին եմ ծնվել։ Բայց որոշեցին ստեղծագործական աշխատանքի մեջ դնել հոբելյանական ինչ-որ տարի, այսինքն 60-ամյակ եւ ստեղծագործական երգո ստեղծել, այդ օրը որոշեցին սեպտեմբերի 17-ին, քանի որ տարին չի անցել, որոշեցին կանել բեմահարթակից նամանավանդ էջնչով այդ երգերը, որովհետեւ այսօր մեր ժողովրդը դրա կարիք ունի ես ցինքսի չոր պահեր լինումա որ ուզեք դա ավարտեմ է երկար երկել եմ հիմա թող չահելները երկել։ Գիտեք, երբեմն ես ինքս ինձ հարց եմ տալիս, ասում եմ դե գիտես 20 տարի ապրել եմ Ամերիկայում ու միշտ Sport Lotto-ի ջնջում գիտես ավո։ Ահա, ամեն շաբաթ ջնջում է Sport Lotto։ Մի քանի միլիոններ են, անցեր լինում 200-300 միլիոն։ Դե ազգային նպատակների համար է շատ մղում աս դեպի Sport Lotto-ն։ Բայց ես ինքս ինձ հարց եի տալիս, լավ։ Ինչ էլի, լավ ճիշտ է։ Հա, եթե սպորտ լոտոն շահեմ, ես շառնակեմ իմ իմ երկարվեստը, թե ո՞չ։ Բայց ասեմ, առանց երկարվեստի ես մի օր չեմ ապրի, մի ժամ չեմ ապրի։ Որովհետև իմ երկարվեստը նպատակա, իմ երկարվեստը խարوشչական աշխատանքա, իմ երկարվեստը ուսուցողական է եւ վերջը վերջում մղում է մոմակարա կռիվա այնքարա կռիվա ծասումա ä, պատմությունա քաջերի քաջերի մեկնաբանությունա գիտես մի բան երբ որ ծնվում է քեսետ ժարանգական ուդու տարված է դրանով այլ ընտրանք չունես։ Գենը մարել չի լինում։ Չի լինում։ Այդ անզուստ մշոգենը, ես օրինակ շատ եմ փորձել, իմ ընկերներն էլ են փորձել ինձ դնել ռամքի մեջ ասել՝ «Տաճան, հանդարտ մի չի կարելի սուր ասել, էս սուր ասել են, ճշնամի ես ձեր գերուն ռեխըդ փագի միտեղ վերանգի էլի»։ Այ այդ չի կա եղել, ի՞նչ կարամարի։ Որովհետև գիտես, երբոր դեغه գալիս է որ պիտի պատասխան տաս, կմեռնես որ չտաս։ Այ ինչի ենք։ Մեր մոտ էնցեն, որովհետև այդ գիտես ի՞նչ Etkena, məşo gena, sasna gena, epos a tvel. Tvela Mamikonian ton, tvela Vahagni tsnund verch verch. Ashtishati amrotsi takits end yegegan phogh, phots yelaner, end yegegan phogh, tsugh yelaner. Da ima divanagitu tsuman, Vahagni tsnund a, che uzhi astvats na et hogh. Dramar da iranela varrum et entatskum. Shat depkerum, shat depkerum, ayo, ete shok ktsats gen, mghvum ashkit arach voch mi ban չի երևում երբեմն այրում էս քես ու այդ ըստ ի՞նչ գիտեմ դուք ձեզ մտ տենցա թե չէ բայց իմ ըստ ինձ մեկա երեք էս է քնիկս է մերս է կուրս է որ գցեց գցեց այսինքն այդ ըստիս օբյեկտիվությունը նախև առաջա ոնց որ ես եմ պատկերացում ճշմարտությունը այդ տենց պետքա գնալ ու կարևոր ճի ճամփիտ ովա etela գենետիկա etela գենետիկա Ավատացիք է ընդհանրապես ասեմ մշեցի քանդարտ են բայց ես այդ մտքին համաձայն չեմ։ Մշեցի մշեցի կոպիտ կրբարար փոր մի քիչ վայրենի բայց իրենց սկզբունքի տեր մարդիկ են։ Որը որ գենետիկորեն փոխանցվել այդ լսի ինձանից է փոխածվել արաբոն։ Արաբոնն է։ Չես հավատա։ Մեկ-մեկ նստում փոխում եմ ես որ մի քիչ բարձացնում ասեմ հանդարտացի այլակո։ Կտամ դուիձնից էս, հա։ Բա դու ինձ նից ես բայց միտեմ են հասկանում եմ որ իմ երախտանա պիտի տենց լինի 60 տարեկանում ինչ որ մի հատ փիլիսոփայություն կամ ինչ որ նպատակային ինչ կա ինչին է հังել բան ես 60 տարի ես պետք է ասեմ որ 40 տարին իմ ստեղծագործական աշխատանքների մեջ եմ դրել նպատակս եղել է միայն ազգային արժեքները պահել ազգային խարոշցությունը միշտ մեր ժողովրդին տալ որովհետեւ այսօր շատ կարևոր է մեր իդեալների պահպանումը մեր նպատակները եւ իդեալներին հասնելը որովհետեւ առանց դettl սևու սպտակացված ենք առանց դettl երկտեղված ենք առանց դettl կղզիացած ենք Ամեն մեկս մարտհայրա բնում փակված են։ Այ խոսում ենք մշեցիների մասին։ Մեկս մշեցի ենք, մեկս սասունցի ենք, մեկս վանեցի ենք, մեկս կիլիկիա ենք, մեկս դիլիջանցի ենք։ Դա մեր տունը կանտում է։ Ինչքան էլ խոսենք, ասենք առանձնացնենք մեզ, այնույնն է մենք հայ ենք։ Մայդըս աս մեր կոտ գիր իրեն իր կոտից երբեք չի բաժանվում։ Այդ ինչա է կոտը գիտես հիմքնա էլի հիմքնա որ գիտես երբոր քո հիմքը կործրեցիր դու բանի պիտանի չես ո՞չ կես ո՞չ հասարակությունը ո՞չ է ինքդ քո հոգին ո՞չ է ինքդ քո հոգու։ Պարոն իսպիրամ իսպիրամների ցեղում չերքիջ դժվար է չդառնան այսինքն եթե խոսենք արմատներից ինքդ դիագնոզա որ այդ ցեղում բոլորնախ պետք է կարողանալ դա ասեի որովհետև դու ինքդ թոհմը գիտես իսպիրամները կամ ծնվում են կռվար արա հեղինակություն։ Ահա կամ էլ արվեստագետ կրվարար։ Հիմա ձեր բարակապելքսը եկտեղվել է։ Դուք կրվարար արվեստագետ ես, իսկ իրան ներսից։ Չի ասի, բայց որ ասում ես, հիմա հավատամ, թե չէ։ Այդպես։ Նախնած կանչի ուժեղությունը գնալով թุลանում է, թե ավելանում է, ասենք։ Այս ժամանակներում, այս ժամանակներում ես կարծում եմ, որ թุลանում է, ավելանում է։ Բայց մեր մեջ պահպանողական է։ Եթե ամեն ընտանիք հասկանա это պահպանողական իրականությունը ես կարծում եմ որ այս ժամանակներին չենք մենք համապատասխանի կամանանք մեր սկզբունքներին ավելի հարի Բոնիսպիրան, իսկ եթե մենք ճունենանք Ներսիկ Իսպիրան երկիջ, մենք ունենանք ի՞նչ, Ներսիկ Իսպիրան ատաղձագործ, ատամնաբույժ, ի՞նչ է կար։ Բժիշկ, ես կարծում եմ, որ ամերիկի կտայի բրոնզկամարտին, որ դառնայի, բայց իմ մարզիչները ասում էին, հարվածները դույժ է, բայց դու մի քիչ դանդաղաշարժես։ Հա։ Բայց մենք կարող ենք ձեզ։ Ա մդկով գնացել եք, ոչ Աստուծոց օրինակ ի՞նչ հարց կուզեք ինքը ձեզ տար կամ դուք ի՞նչ հարցով կդիմեի Եթե ինձ բախտ վիճակվեր աստուն խնդրեի ասեմ որ այս իմ մղումների մեջ ես նայեւ աստվածաբախ եմ ավետջան Բայց եթե կարողանայի գոնե այդ տեսիլքը գոնե այտենց տեսնեի եւ ինձ բախտ վիճակեր մի բան խնդրեի ես ընտրեի, որ շառավորտիս իդեալների եւ նպատակների կատարում լինի եւ շառավորտիս մեծ սերու հարգանք լինի։ Ինչ էսոն, որ Աստված կասել այդ անհնարաձեր երկրի ու ձեր ապրի։ Գիտես ինչ, որովհետեւ հա, որովհետեւ երբոր մենք նայենք մարդկային կյանքին, ասում աստված ստեղծեց աշխարը, աստված ստեղծեց մարդկությունը, աստված տվեց դրախտը, բայց մարդը դա Շնորհակալություն, շնորհակալություն։ Անցավ։ Երբ չպահեց, պահպանեց ինչ որտեղ դա պատորնակ հանդիսացավ աշխարի համար, թե՛ մեր ժողովրդի համար, թե՛ աշխարի ժողովրդի համար։ Սեփական անձի համար ինչ կխնդրեիք, կամ ինչ հartsով կդիմեիք։ Սեփական անձի համար ինչ որ պիտի խնդրեի ավեջան, անկեղծ դինեմ, ունեմ, դա սեփական անձի համար ընտանիքնի գլավականն է, ընտանիքի գլավականն է, որը որ ես ունեմ։ Եվ գurgurում, գուր պահում, փայփայում են։ Պարոն Սպիրյան, դուք բավական բարձրահասակ, շինուս սիմպաթիչնի մարդ եք։ Երբևէ մտածել եք ինչ որ ֆիլմում, ինչ որ ռեժիսորի մոտ մի դերով կոնե հանդես գաք եւ որը կլնի այդ դերը։ Եթե ինձ բախտ վիճակվեր մի ֆիլմում դեր կատարլինեի, դու նախընտրեի ֆիդայու կերཔ་ը, ազատագրական պայքարի, հա։ Հայդուկային կերպարը երկում է։ Ահա հայդուկային կերպարը, բայց եթե դերասանական ոչին ծավալվեի դերասանական ոչի մեջ շատ մեծ ուրախությամբ կուզենայի Տիգրան մեծ խաղալ։ Այսինքն մի մի բան, որը ցես հավակական, այսինքն ոնց որ երկի մեջ կուզեիք նաև ֆիլմում հայդուկա պետ լնել, ցես գնալ, գնալ, հավակել մի հատ երկային ու գնային ճղել։ Դու գիտես ինչ, այդ հազորացման այդ պատկեր այդ ֆիդայական կամ Տիգրանյան ժամանակաշրջանի ազգի հպարտություններ ազգի հպարտություններ նսեմացած չէինք, հուսահապ չէինք։ Ինչ որ ունեինք, մղված էինք դրան, բայց տղամարդավարի էինք տանում ամենիջ։ Ներսից իսկ հիմա հարց եմ տալու, բայց չեմ ուզում լսել այլ տրիվիալ պատասխանը, չէ՞ ես մենակ հայկուզ եմը շշեցի Իսպիրյանելն էի։ Այլ ազգի ներկայացուցիչ եթե չլինեինք հայ ասեք Սպիրանը, ելներ։ Ինչ ասք։ Հա։ Գիտես ինքը։ Խնդրում եմ էլի ճաս եկելի, չեմ եւ նույնն է հայկոցան։ Երբեմն որ հուսախափեմ լինում ինքս ինձնից։ Ուհ։ Կամ այս ժամանակների մեջ ես ինձ տանջում եմ, ասում եմ, «Խի հայցը արեցի, որ պիտի սենց լիներ մեր հայրենիքը»։ Ինչի պիտի սենց լիներ մեր ժողովուրդը էդ հարցը ինձ տալիս էմ բայց ինչ էլի չէ մեկը էլի ֆռում է անկեղծությամբ քեզ ասում են ինչ էլինեի նորից հայկից <դդդ> իտալացի <եղինեի>, ներսեսեոն օրինակ <նորի>, չէի <դդդ> <եղի> պատկերացնի չէ ինչ վատ ազգ չէ շատ <դդդ> լավ ազգ են անկարելի էր պատկերացնել ինձ հայից բացի որովհետեւ գիտես ինձ քո պատմական անցյաննա քեզ մղում դրան թե գենետիկան է քեզ մղում դրան թե գիտես չէի պատկերացնի հայերっぱրը ասես մի օրի զգացմունքային մոտ Հը։ Ես եթե ինձ հարցնեիր, Ա, ասու ժողովուրդը որնա, ես կասեի հայնա։ Իսկ ճանապարը, եթե անցնելիս լինեիք նորից, բանն է Սպիրան։ Ինչոր բաներ կը կտորով որ sɛս կհանեիք, կասեիք, չե Սպիրան, այս դու չես անում, այս հրա փոխարեն անում ես ես, այս մարդուն հանում ես Ռադեսանում կամ նրան բերում ես, ստերես դնում։ Հա, եթарքիր հարց ես տալի, բայց entranis երբոր եղել է այս ճանապարը, Պողրուց։ Հայը ցինց նրեց աշ ճանապարի մեջ։ Որի ճանապարհ պատկերացումներ չունեն։ Ավելի շուտ։ Երևի այ, եթե նորից ծնվեի, հայը ծնվեի, նորից entranis լիներ, երևի ես ճանապարհը կընտրեի։ Իսկ ժամանակակից հայ՝ տղամարդու կա ու կնոջ, որ կերբ առնենք սիրում, ինչից է զզվում ու ցխկվում եզ մենք իմանալն պայով ես մեկը գիտեմ երբ որ տղամարդը տղամարդուն ասում է կյանքս կյանք դրանից մատը դրեցի վերքի վրա խոսքս քեզ ասում եմ իսկ իր մերսիկը ուզում է օրինակ մի բանով դա գլխին բայց նայ էլի իսկապես խոսենք այդ կյանք բառը երբ է կա մեջտեղ երբ է կա մեջտեղ ես վերջի տարիներ եղավ տղեն տղային ասում է կյանքս հոսի երեկանը չի ասում է կյանքս տղամարդավարի կյանքը որը կիսում է այդ մարդու հետ օրինակ ընկերությունն է արում կյանքի հատված չի Ապե դիմամ ինչես ուզում սփանելս ամբրոուն ամբրոուն իմ ամբրոունը դա ճիշտ չի կամ մորս արև այդ եփա հորդ պայծառ արևը խաբար է որ մորը տարևես երթում այդ տղա ջան դու սեքսիստ ես ուրեմն չէ բայց ինչի մեր արև չունի ասես մեր պետքա կուխնի միտեղ վերընկած ես զգացմունքային եմ բայց սեքսիստը ուրիշ բան է բայց զգացմունքային դինելը ուրիշ բան է ասես արևը մենակ հորնալն ու տղամարդկային բան կա հասկացար էտա կորում որ այ մորը սար է որ ասեմ ներմանան ռիսկական դու գիտես մենք իրար եմ միշտ վիճելեք դուեր ինձ հերի քակուտակ զարի դուսարի միշտ կապելես ինձ դուելենք ինձ ասեմ իմանակ դա է կոմանը դե խոքի մեջ գիտես դա շատ սիրուն բանա երբ որ իմպերիանի երկարատևա դա շատ գեղեցիկ բանա երբ որ վիճաբանության մեջ էս մտնում արվեստի բանակավառում ամիշտ հարցեր են ցակում, մի շոշափելի բաներ, բայց շուշմարտությունը վերջում ամեն մեկը Իրանը կամ մնում է իր կարծիքիկ, բայց չի խոսքը տղամարդու մեջ տղամարդկությունն է։ Ի՞նչ կարելի քյանքս ասել։ Ամենամեծ դնատականն է իսկ կնոջ մեծ նամուսնութի ASCII-ը, որ դրանից են կոմ ան պատկերացնելի բանը։ Այո, այդ քյանքս բառը մեր երիտասարդությունը թե հանը մեջ։ Իսպիրանը որ Ձեր կողքով ասնի։ Ոսիրեկանը չի կյանքս եա, կյանքս։ Ինչ անպայման է սիրեկանը լինի մարտը կյանքը աբրում է։ Այդ կյանքն էլ է աբրում։ Անպայման պետքա։ Լավ։ Հիմա այդ օրը չի, հիմա ինտերվյու <e <ningún> եմ վերցնում ձեզնից, չեմ կարող։ Բայց մի ասեք, լավ, ես էլ եմ աշխատում, իսկ արդենպես ինձ վրա իսպիրանի Շուրջո այդ բառը չաсел որն ազգայինը, որ ժողովրդականը, որ ուսանականը, աշուգականը եւ որն արաբիզը աշխարի ամենա տարբեր տեղերում գիտեմ, որ խոսել եք, պարոն Սպիրան, այս հարցից։ Շատ հետաքրքիր հարց է տալիս, ասեմ, ինձ համահունչ հարց է տալիս։ Գիտես ավետ, ես ռաբիզը չեմ ատում։ Բայց ռաբիզի մեջ էլ համոհոտ կա, եթե ակուր ռաբիզի երկում, ակուր ռաբիզը։ Պուպուշա, դա ռաբիզը։ Մակուր ռաբիզը իմ հասկացած ռաբիզը ուրիշ է բայց այն որ ասենք կողքիդ հարևան ելևեժ ներվես երկում եւ դա պատկանում է իր ոճին հա ինձ համար անընդունելի հիմա մենք 70 տարի ու շատ ավելին ապրել ենք իրար հետ որնա տարածաշրջանայինը որնա մերը որը հիմա արդեն այսենց խառնված ու դուք շատ լավ հարց է նայեք մենք արեմացյան Հայաստանում ապրում էինք կարդերի հետ, հասորիների հետ եւ վերջի 650 տարին մեզ աշխացին թուրքերը։ Մենք միջև էտ ունենք պետականություն, ունենք մշակույթ, ունենք երկհերաշտություն, ունենք 1000 ամյա 1000 դարերի ));)); որ մի ));)); որ թե ինչ համاستեղություն ունի, օրինակ, յարխուշտա )); դամտերից, հա դա խոյի համաստեղությունն է որ կոտոշներով խփում են արնական հայեր բառնա եւ դա օկտագորվում էր կռիպդերի ժամանակ նույն էլ կային այդ ժամանակ ազգային երկեր որոնք մղում էին մեր ժողովրդին պաշտպանողական բնակավարի մեջ իրենց հայրենիքը պաշտպանելու հիմա արեմտյան հայաստանում երբ որ կոմիտասը շրջեց հավաքեց հավաքեց գավառներից այն երկերը որոնք հայկական երկեր էին քրտածվել էին եւ թուրքացվել էին գիտես ինչի համար որովհետեւ ճնշում կար հայ ժողովրդի վրա որ մինչեւ անգամ դպրոցներում հայերեն չդասավանդեն դրա համար հայ գուսաններ կային հայ աշուգներ կային ստեղծագործում էին քրդերեն օինակ արամե տիգրանը Տիգրանակերտ ծնած Մարտ, արամե Տիգրանի հայրը, որը ճումբուշով երկում էր քրդերեն եւ քրդերի հեղափոխական երկարվեցի թակավոր աստված։ Այդպիսին էր։ Բայց երբ որ թափանցում էին իրա երկերի մեջ, մի հատ քրդա ոչ չկար։ Մաքուր հայի կորտուրան դրված իր քրդական բարերի մեջ եղանակներով մատուցվում էր։ Հիմա այդ ժամանակ այն հայերը որոնք որ ճշմշված էին հայրենի չէին ստեղծագործում։ Մինչև անգամ շրջաններ կա, որ թուրքական ազդեցություններ, օրինակ Մշոս, Սասնա Վանի շրջանում քրդական ազդեցություններ, մեր ապերը ավեջան դուել գիլես։ Մեր տների մեջ խոսում էին քրդերեն։ Կիլիկիայի շրջանում խոսում էին թուրքերեն, միջև որը սփահում եւ պահպանվում է։ Այդ մարդիկ ստիպված երկում էին, ստեղծագործում էին թուրքերեն կամ քրդերեն։ Հիմա կոմիտասը շրջելով գավառից գավառ, վերծրեց էտե հին հայկական երկերը որոնք քրդացվել էին որոնք թուրքացվել էին վերադարձրեց մեծ եւ յուրահատուկ ոճով որը որ մեր արնական գենետիկային հարիր էր սա կոմիտասը տվեց դրա համար կոմիտասին մենք համարում ենք հայ ժողովրդի ոնց որ մասշտոցը այնցել ոնցել այնցել երկար վեստի մեջ բոլոր դեպքերում գիտես ինչ ազգը դեմք ունի պետքա աշխարհին իրա դեմքով հանդիսանա ոնց որ ասած իր դեմքը ցոծտա որ ես հայ եմ սա է իմը թե՞ մաշխարն ուզում աս արին քանդի մի դեմքով սարկի մենքն է բալիզն է գլոբալիզմն է գլոբալիզմ համաշխարհայնացում եթե իմ կարծիքն էս ուզում իմանաս ես համաձայն չեմ դրա հետ եթե մենք համաշխարհայնացնենք ինդիվիդուալիացումա դա ինձ համար Ինչոր օր կա, բարבור, զգացիք, պարոն Սպիրյան, որ արտնացել եք, արդեն հայտնի եք այդ օրը կա։ Ինչոր երկից հետո կամ ինչից է։ Գիտեք, այդ զգացենը մոցում 687 թվականներին, երբ որ առաջին անգամ երկեցի ասմար աղջիկ երգը։ Կոնսերվատորիայում ուսանող էի, զրո կուրսեի։ Ես երկեցի ասմար աղջիկան մասին։ Խոսքերը իմն են, երաշտությունների imore ղպարտ Տիգրանից վերցրեցի, ինչ որ տակը পাড়եր էր পাড়ում ասմար աչիկա Yerevan-ով, բան է, չէ՞, վերցրեցի մի քիչ ավելի արթիականացրեցի այդ ժամանակի մեջ եւ առաջ անգամ երաշտական փոստարկով երկեցի ասմար աչի գերքը։ Սուսաննանսկար։ Սուսաննանսկար, бабуշ ջան, Սուսաննա։ Սահինյան, եթե լսում եք մեզ Ես ու դիմ շատին, հոսոսամային եւ շատին եթեր էր արցակում ինքը։ Եմ միսօրը գնացել եմ կոնսերվատորիա, մուտքից պիտի մտնեմ ներս, մեկ էլ ասացին ասմար տղեն, ասմար տղեն, բան դես ասմար աղջիկ եմ երկել։ Այո, բայց ասմար։ Ասմար տղեն եկա, ասմար։ Այս դացիկ որ այ այդ նացել եք, հա, որովհետեւ կիրակի օրերը ամբողջ եւ կիրը նալ փոսվար գալիս։ Իսկ ծգտումը աղելա միշտ երկար վեստում հաղթելու entrats ճանապարին հայտնի դառնալու այդ ընթացքում գլխապտույտ եղելա թե չէ մեծամտություն արտիսիզմ ու մնացած բաները սուտ կլինի եթե ա, ասեք հիմա չէ երբեք չեմ ունեցել չէ սուտ մարդ չեք բառն իսկ։ Կյանքը դու գիտես որ մրցակցությունն է։ Այո։ Եթե երկար վեստի մեջ էլ չունենես կյանքի Որիշ ընտրես մրցակցության մեջ պիտի մնաս։ Եթե մրցակցության մեջ դու քեզ չդերեցիր, ուրեմն կոմեջից ինչ որ բաներ հերանում են։ Եվ դա գիտես ինչ, չկա այդպիսի մարդ, որ փառասեր չնի։ Մենակ ես իմ երկար վեծի մեջ շատ փառասեր եմ։ Բայց ինչ չեմ համարի կյանքում փառասեր, որովհետև փառասեր բառը մի քիչ ուրիշ ձևի է հնչում։ Որտեի արվեստի մեջ ես փառասերուն եմ։ Ամբողջ նոթ շատ լավ։ Այո, եւ ինքս ինձ եմ հավատում։ ես առանջվում եմ իմ հոգու հետ ու ես գիտեմ ինչ եմ երկում ու ես գիտեմ այդ իմ երկը իր նպատակով ուր է տանում ինձ։ Ամենամեծ գravakana դա ինձ մեջ։ Այդ ուժի գիտակցությունն է։ Շատ ապրես։ Այդ ուժի գիտակցությունն է եւ կարի համանալումը, որը européenne դուզում էս մարդու վրա։ ես դամբողոմ այս փառասերություն, որ ես եմ։ Հա։ Ու ավելորտ այդ էլ չեմ հասկանում ինչի են էնտես ավելորտ համես խաղում մարդիկ որովհետեւ ինձնից քեզնից շատ ավելի մեծամիտ մի կլիպ են նկարում մի բան են անում տանում է մարդկանց մեծամտությունը ուրիշ բան է այդ ուրիշ մեծամտությունը կարելի է արժանապատվությունը ուրիշ ձևի ընդունել որովհետեւ ինձ համար երկար հավեստի մեջ մեծամտությունը ծնվելա կօրցանումից առաջ դա պետք է ուշադրություն դարձնել Երկաթցանքը քանի երկից է բաղկացած, երբever հաշվել եք, որովհետև ես շատ վերջերս եմ իմացել մի քանի տարի առաջ, որ իմ ամենասիրելի երկերից մեկը, որ ինձ թվում էր դա ազգային երկրը, Լերանլանդինը, որ դա իմ սիրելի Ներսկի երկն է։ Ավետջան, ես ունեմ 70-ից ավելի գրված երկեր, կամ երաժշտությունը հասկեք։ Հայդի կսելա Ա, մեծ avant թողել ինձ ինքնն էլ ունի շատ երկեր գրած, ասենք գիտես ինչպես է, երբ որ հայրիկս է ստեղծագործում էին, ես գրում էի երկերը, երբ որ ինչ-որ տեղ կաղում էի, գրում էի հայրիկիս ասում էի, հայրիկ, այստեղ չեմ կարում առագանությունը պահեմ, մի գուցե օկնես ինձ։ Եվ օկնում էր։ Իմ բոլոր երկերի մեջ միջամտել է հայրս։ Եվ հիմա դուք չես հավատա, որ ասեմ Իմալեն գալիս է ինձ հարցնում ի՞նչ դրես, նաև աղասին։ ըհը դալիս են հարցնում են հոբար։ Պապա, մաեստրոյա։ Միջամտի, իմ հայրիկս գալիս է աչքիս առաջ եւ ես էլ իրանց միջամտում պատրաստեք գլիցին։ Պատրաստեք։ Ամենաուժեղ ձեր կողմը ո՞րն է, պարոն Սպիրե։ Տղամարդկություն, հայաներություն։ Թույլ կողմը բարի լիլը։ Հավատա բարի եմ երբեմն հարսս ինձ ասում հա արաբոյի կինը պապա ջան ասում ախրի շատ բարի ես դու ասում եմ բան ես բավուրտ ես մեկը կան չի ճանանանում եմ բերանս բացում եմ ասում ասում եմ նույնական է դա բարություն դա որն է եղել ամենամեծ ձեռբերումը պարոն իսպիրա ձեր երկար վեստը որ կա ի մեջ իսկ սխալը սխալըս երևի հայոյանքը հայոյանք որ շատ եմ հայոյ Թորինզներ են, ես եմ այնակիսներ եմ։ Ինձ էլ ներեք էլի, հա։ Իմ քուններ, ես էլ մի անամ եմ։ Իմ ընտանիքներ, բայց գիտես, եթե ես չհայո եմ, կմեռնեմ այդ ռոպեին։ ՄՇՕԳԵՆը կհանգի հետո։ Իմա դու էլ ամենից կապում ես մշոգեն, տալաշենիք։ Ամենա սիրելի երեք երկիչները հնարավոր է ոչ հայ։ Սերինզոնին եմ շատ ցավ։ Սերինզան ծավոք սրտի հիմա շատ վատ վիճակում ու երկար վեստին։ Ազնա ուրեմն գնհատում։ Ազնա։ Երորդին չի ասացիք։ Ասեք էլ է հաթո Մաթեոսյան։ Ռուբեն Մաթեոսյան, մայեստրո, երկար ապրեք։ Հայական երկրից ամենանշանավորը։ Ծախորտորերես ծմրան նման կոգան ու կերտան Ջիվանի, Անճարեղ Ջիվանի։ Վհատելու չէ։ Վերջ կունենան։ Ինքան ու կերքան։ Էս էլ կանցնի։ Հավետ, հավատա։ Էս է կանցնի։ Էս էլ անցնելու, էս ժամանակներն են անցնելու։ Հայը լավա ապրելու։ Ուհ, երբ։ Չէ։ Ես մի ասնական լինենք։ Հիշենք Չարենցի խոսքերը։ Չենք լինելու դեռ։ Լինելու ենք։ Լավ։ Լինելու ենք։ Միշտ քանի տարեկան եք լինելու բեմում 60-ամյակին։ Ես, իշքան որ ուժերսների։ Էդ շատ շատ։ Իսկ համորը սենսիմ բացի չի մնա։ Էդ 90-ից 95 ձգվում է։ Համոզվա՞ծ ես։ Հաստատ։ Դարիքի գործը կանի, ավիչան։ Ձեր բaragayum չէ, կարդացած գիրք վերջին։ Այո՛, սպատմություն, միշտ ամեն անգամ նորոքում եմ ինձ այո՛, սպատմությունով՝ տարբեր հեղինակների։ Ներսիկ Իսպիրյանին ինչը կարող է ունից անել բացի կյանքը սարտահետությունից։ Դավաճանություն, դավաճանություն մարդկային ի՞նչ դավաճանություն։ Քին դավաճանությունը տարբեր տեսակի։ Թե ինքերային, թե հայրենիքի, թե առհասարակ կենցաղային, կենցաղային դավաճանությունն է լավ պատ։ Ինչի՞ համար է կյանքում շղճացել ամենաշատը։ Երևի չէր դա տեսնում ցողչանք, չէ՞։ Մոմենտի ճիշտը, ցողչանք, ինչ որ արել եմ երևի եղել, արել եմ մի լավ բան, բայց ցողչանք չէ, երևի չի եղել տեսཔ་։ Ինչի չեք ների երբեք։ Նորից նավացած, դավճանցն։ Է, ինչ է սերը, պարոն Սպիրյան։ Բացի հայերենից, դեք զարից մշոգելից ու մնացածից, մի հատ սիրուն բան ասեք էլ է։ Սերը գիտես ինչ ծնվում է անտանիքում։ ըհը Սերը տարածվում է քո ժողովրդի մեջ ընտանիքից ընտանիքից ծնվում սերն ու հայրենիքը եթե սեր ունեցար ընտանիքի մեջ այդ սերը կտարածես նաև քո ժողովրդի մեջ քո հայրենիքում բայ վահե ջան ինչ լավ հարցաշարա ով է հայը հարցին վահե ջան եթե ես հիմա պարոն Սպիրանին հարցնեմ մենք նորից ենք ինտերվյու սկսելու ով է հայը ուրشادիր նաև Սպիրանին ես այդ կբացատրեմ ինձ համարին ես պատասխանեցի հիմա դուք ինչ համար հայերっぱը սոս Սարգսյաննա հ դերասանական ոչ մի չնեմ, ա տենց եմ ապատկերացնում ազգայնությունը, հայրենասիրությունը, որ ոչ մի բանով չի փոփոխվում, ոչ մի բանով ընտակա չի փոփոխման, ինձ համար ստաբիլ մի քիչ միամիտ հայ նորվա երբարը Կես միամիտ ասեցիր, հիմա Խաչագողի հիշատակարը չհիշեմ։ Երբ որ Սախարյաները խապեց։ Արտնանալիս առաջին միտքը, բաննիս միամ որ գալիս է։ Երբ արտնանում եմ, մտածում եմ ի՞նչ կարող եմ այսօր անել, որ ես ինքս ինձ գողլինեմ։ Ահա։ Դա տարբեր է։ Թե կյանքում, թե կենցաղում, եթե Գիտես, երբ որ արtnացա, կարողանում եմ այդ օրը ինչ որ մի բանով մեկին պետք գալ։ Ինչս լավ է։ Ինչս լավ եմ ասում, ավետ։ Վախենում եք ինչից։ Ոչ մի բանից չեմ վախենում։ Դե մահը բաժոր վրա հասնի։ Գիտես ինչ, հայրս մի հատ լավ խոսք էր ասում։ Մահը ում դրան շուռնում։ Բայց ասուտած կյանքը, գիտես, այս անուշ երկինքը, կապուտ երկինքը ասում էր տղա Թող եմ էլ մտնեմ հողերիտակ ворթերն ուտեն անձի, եթել ընդունելի չի։ Բայց նո վախ կա։ Եթե մահից վախենաս, ամեն օր կմեռնես։ Ահա։ Արտահայտություն, որն ամենաշատն է կօգտագործում։ Որ ասեմ կյանքս կհավատաս։ Արդեն հա։ Չա տայտսն ֆարզա։ Իսկ մարդ կա, որ Ձեր բոլոր գախնիկները գիտի։ Քինս։ Գիտի։ Ես վստանում եմ։ Պատմական հերոս ամենասիրելի Գևորգ Չաուշ, Լուսայիսը, Սերոպախպիուր։ Այո, գնաց ֆիդայական ցանկը։ Ձեր կյանքի ամենառոմանտիկ հանդիպումը։ Մարաթուկի մեջ երբ որ տեսական ոճես։ Ա, բայց մարաթուկի բարոյը, բարույրը առաջի բարույիներ։ Ո՞նց սիրահարվեցիք միանkä։ Ա, առաջի հայացքից։ Եվ գիտես, ասացի սա է, որ այդ <Q -x3> Քարդերի հոգսը կտանի մեր տան մեջ։ Մեկ աղջիկ ու մենք նայev անգերս պատասխանները չի արել։ Հա, շատ անգերցի ինտերվյու անթարապես։ Առաջին անգամ քանի տարի կանում եք սիրահարվել ու ամ պատասխաններ արդյոք այդպես։ Դրոցական տարիներին գրեթե գիտես ինչ ամեն ամիս սիրահարվում էինք, ով լավ էր սովորում աղջիկներից, երիտասարդից, թե ուզու մի քիչ ճակեր դիներ սիրարվում ենք իրավը, որտեղ լավ էր սովորում բայց սերը ես ասացել եմ հիմնական իմ կողակիցի հետ։ Ինչ է հայրենիքը։ Հայրենիքը դա ամենամեծ սնունդն է, որ պետք է սնվես դրանով եւ գորգուրես, պահես, փայփայես եւ վերջը-վերջով կարող անասքարը քարի վրա դնես, պիտարինը պիտանի դինես հայրենիքիդ ու վերջում ահկանացուտ կողքերուց, որ չասես այս բանը չեմ արել։ Երջանկությունը բանաձև ունի։ Կարծեմ, որ ամենամեծ երջանկությունը դա անտանիքն է, որը ընտանիքից ծնում է նաև հայրենիքից։ Ուհ։ Սիրտը ուղեղ։ Եթե հավատամ սրտին կթելադրի ուղեղից։ Ուհ։ Եթե ուղեղով շարժվեմ, ինչ որ պետք կկերցեմ սրտիս։ Ուհ։ Բայց ինչ արա։ Դրանք մեկը մեկին ներացում են, ներացնի։ Կարծեմ, որ սիրտը կթելադրի ուղեղը եւ Կար հարց, որ կուզեի քննի չի հնչել, պարոնիսպիրան։ Ավելտեք հարցերում ես քեզ չեմ ասի, որովհետեւ դուք օ մասնագիտության մեջ պրոֆեսիոնալ ես եւ կարծում եմ, որ եթե պիտի 10, դու պիտի 10 հարցը։ Որպես վերջաբան պարզապես կուզեմ ասել, որ դու կարող ես ընթունել ու չընթունել, սիրել կամ ապտել, լսել կամ չլսել Ներսիկի Սպիրանին բայց ա, այն երևույթը, որը կա դեռ ինչպես հասկանում եք առողջ ու շատ երջանիկ մինչև 98 բարձր շարունակելու է հայ ներկայացնել իր երկն ու, ու իր պատմությունը դա հաստատ է։ Դրա ամենավառը պատույիցը սեպտեմբերի 17-ին է լինելու, եւ մենք բոլորս միասին վայելելու ենք երսիկ Իսպիրանին <s> եւ իր նաեւ թագացելնավ չնցած։ Հպարտեմ, որ իմ տատիկն ու պապիկը եղել են ես տաղանդավորագույն ընտանիքի կարո, կարոստիկիներ։ Հա պատմեմ որպես հայ, որ կա մեկը մի քանիսն են, բայց ես մեկը ես ճանաչում եմ։ Արիան ամենավերջին կանչով ու Արիան Գենով ողում է։ Էն ինչ համարում է իրը։ Դամալուան, Մշո, համարում է ճիշտ ու պայքարում է նրա համար։ Մեծի սեպտեմբերի 17։ Բոլոր դեպքերում ավետջան միշտ մատնի դամանն ավարտենք ամենամեծ տգզարը դու ես գulpաներդ նարի վայկո դիվան պետքա գոլտես ստուն այ վերջին չէ կարող եղավ ջանքս